Համեցեք։ Շնորհակալ եմ։ Մեծ արգով պարոն քաղաքապետ, ավականու հարգարժան գործընկերներ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկման է ներկայացվում Երևան քաղաքի ավականու 2018 թվականի հոկտեմբերի 29-ի N10A որոշման մեջ լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին Երևանի քաղաքի ավականու որոշման նախագիծը։ Նախագծով առաջարկվում է վերակազմակերպել եւ կառուցվածքային փոփոխություններ կատարել Երևանի քաղաքապետարանի աշխատակազմի քարտուղարություն եւ անձնակազմի կառավարման բաժին կառուցվածքային ստորաբաժանումներում։ Նախ անդրադառնանք քարտուղարությանը։ Քարտուղարությունը հանդիսանում է աշխատակազմի կառուցվածքային եւ առանձնացված ստորաբաժանումներում ներքին գործավարության եւ փաստաթղթաշրջանառության կազմակերպման եւ վարման, գործավարական միասնական համակարգի հսկողության իրականացման համար պատասխանատու ստորաբաժանում։ Այն նաև ունի հարակից օժանդակ և տեխնիկական աջակցության գործառույթներ, ինչպես նաև հատկապես վերջին տարիներին ներգրաված է քաղաքացիներին և իրավաբանական անձանց մատուցվող ծառայությունների սպասարկմամբ։ Հատկապես վերջին ամիսներին կատարված դիտարկումների և վերլուծությունների արդյունքում պարզ է դարձել, որ ստորաբաժանումը ներկայիս կառուցվածքով ըստ էության իզորու չէ շարունակել իր գործառույթներն իրականացնել արդյունավետ կերպով։ Հետևաբար նախագծի ընդունման անհրաժեշտությունը պայմանավորված է մի քանի հիմնարար պատճառներով։ Նախ ներկայացնեմ որոշակի ստատիստիկ տեղեկատվություն, որը կարծում եմ ոչ միայն ձեզ, այլ նաև մեր համակարգացիներին հետաքրքիր կլինի և նաև կարտացոլի այն ծավալը, որի հետ այսօր մենք բախվում ենք։ Նախ 2018 թվականից հետո շարունակաբար նկատվում է ուրեմն աշխատակազմ մուտքագրվող փաստաթղթերի աճ։ Փաստացի, եթե 2018 թվականին դա 179329 փաստաթուղթ էր, ապա արդեն 2020 թվականին դա 226950 փաստաթուղթ է։ Ինչպես տեսնում եք, տարբերությունը ակնհայտ է, ավելի քան 47000 փաստաթուղթ։ Ինչպես նաև քաղաքացիներից թեժ գից համարվող հեռախոսահամարներով ստացվող բազմաբնույթ տեղեկատվությունն է ահռելի աճ գրանցել։ Մասնավորապես 2018-ին դա եղել է 82000-ից ավել զանգեր, 2019-ին արդեն 175000 զանգ ենք մենք ստացել, երբ արդեն 2020 թվականին ստացել ենք 186000-ից ավել զանգ։ Ավելացել են նաև աշխատակազմ քաղաքացիների այցելությունները։ Իհարկե, հանած համաբարակով պայմանավորված ժամանակահատվածը, բայց նաև գիտեք, որ վերջին շրջանում ակտիվություն սկսել է գրանցվել։ Եվ հետևաբար ծառայությունների որակյալ մատուցման համատեքստում անհրաժեշտություն կա վերանայելու և բարեփոխելու ստորաբաժանման գործունեության ռազմավարությունը և այն համապատասխանեցնելու ներկայիս հրամայականներին։ Զուտ մեկ փաստ ևս արձանագրենք, օրինակ տվյալ ստորաբաժանման կանոնադրությունը փոփոխության է ենթարկվել վերջին անգամ 2015 թվականին, և պարզ է, որ այս գործառույթները, հատկապես սպասարկման ոլորտին վերաբերվող, ամբողջական և համապարփակ ձևով արտահայտված չեն և նախատեսված էլ չէին այդ մասշտաբներով 2015-ին։ Այլ բնական փոփոխության է ենթարկվել, համապատասխանեցվել է իրականությանը, եղած ռեսուրսների հնարավոր բաշխման եղանակով, բայց ըստ էության փաստացի կերպով կառուցվածքային ձևով չի համապատասխանում իրականությանը։ Հաջորդը, առաջացել է աշխատանքային ծանրաբեռնվածությունը հիմնական ոլորտային առաջնահերթություններին համապատասխանեցնելու, համապատասխան բաշխելու, իրականացվող գործառույթների կրկնությունները բացառելու, համայնքային ծառայության պաշտոնների անձնագրերում տարբերակված և առանձնահատկությունները սահմանող գործառույթների ամրագրմամբ գործող ստորաբաժանում ունենալու անհրաժեշտություն։ Իր արդիական նշանակությամբ այս ստորաբաժանումը ոչ միայն քաղաքապետարանի վարչատնտեսական և այլ օժանդակ գործունեությունն ապահովող, այլ թերևս առաջնահերթ կերպով քաղաքապետարանի
գործավորության միասնական կարգը շարունակաբար եւ համակարգային լուծումներով կատարելագործող եւ դրա արդյունքում քաղաքացիները եւ իրավաբանական անձանց որակյալ ծառայություններ մատուցող պատասխանատու ստորաբաժանումը պետք է հանդիսանա։ Իսկ վերջինիս համար արդյունավետ իրականացման համար անհրաժեշտ է այդ դերի վերագնահատումը եւ իրականությունը փաստացի եւ իրավական տեսանկյունից համապատասխանող կառուցվածքի ամրագրումը, որը մենք այսօր չունենք։ Այս ամենի արդյունքում առաջացել է ստորաբաժանման կառուցվածքի ամբողջական վերանայման եւ օպտիմալացման անհրաժեշտություն, որը իրենից ենթադրում է նաեւ համապատասխան վերանվանումներ։ Եվ այսպես նախագծով առաջարկվում է աշխատակազմի քարտուղարություն կառուցվածքային ստորաբաժանումը վերակազմակերպել գործերի կառավարման եւ սպասարկման վարչություն կառուցվածքային ստորաբաժանման։ Գործերի կառավարման եւ սպասարկման վարչության կազմում ըստ նախագծի նախատեսվում են 3 հիմնական գործառնական միավորներ։ Այս միավորներից նախ առանձնացնենք քաղաքացիների սպասարկման անվանումով նոր մաժինը, որը իր մեջ ներառելու է արգիշտի 1, Բյուզանդի 1/3 հասցեներում գործող 1 պատուհան գրասենյակներում փաստաթղթերի ստացման, գրանցման, դասակարգման, ընթացք տալու, դրանց հիմքով ընդունված վարչական ակտերը դիմողներին ուղարկելու գործառույթները, ինչպես նաև իրավական եւ մասնագիտական խորհրդատվության ծառայությունները, եւ նաեւ բաժնի բաղադրիչն է հանդիսանում թեժ գից հեռախոսահամարներով քաղաքացիներին մոտեցվող ծառայությունների ոլորտը։ Բնական հարց կարող է առաջանալ, թե մինչ այս ըստ էության դրանք կատարվում էին, ինչ է փոխվում հիմա։ Այո, այս գործառույթները կատարվել են աշխատակազմի կողմից, բայց դրանք իրականացվել են քարտուղարության ընդհանուր բաժնի այլ բաժինների մասնագետների ուղակի ներգրավմամբ, այսինքն կառուցվածքային առումով, մասնագիտական առումով եւ իմ նշած ոլորտների խմբավորման առումով որևէ համակարգ չկա։ Դա ուղակի աշխատողների պայմանական, ուրեմն խմբավորումներ են այս հիմնական գործառույթները իրականացնելու համար մինչ այս պահը։ Այսինքն մեր նշած 1 պատուհան գործառույթը դա պայմանական գործառույթ է, որ մենք անվանում ենք զուտ կառուցվածքային առումով, կամ թեժ գիծը դա մեր մի խումբ աշխատակիցների այդ հարցով կոնկրետ զբաղվելն է, այլ ոչ թե կառուցվածքային ստորաբաժանում ունենալը, որը զբաղվում է թեժ գծով քաղաքացիների բողոքների կամ առաջարկների սպասարկմամբ։ Հաջորդ ոչ պակաս կարևոր, եթե չասենք գործառնական առումով հիմնական միավորը, դա ընդհանուր բաժինն է, որը բնականաբար պահպանվում է եւ որի միջոցով շարունակվում է իրականացվել աշխատակազմ մուտքագրված փաստաթղթերի հետագա մշակումը, պաշխումը, հանձնարարականների սահմանումը, կատարման նկատմամբ հսկողության համակարգումը, այսինքն ընդհանուր փաստաթղթաշրջանառության իրականացումը։ Եվ երրորդ գործառնական միավորը դա աշխատակազմի քարտուղարության վարչատնտեսական բաժինն է, որը վերակազմակերպվում է մատակարարման եւ տեխնիկական սպասարկման բաժնի։ Այն աշխատակազմի բնականոն գործունեությունն ապահովելու նպատակով ապրանքների ծառայությունների ձեռքբերմանը, դրանց բաշխմանը զուգահեռ այլևս իր մեջ ներառում է նաեւ աշխատակազմի օժանդակ անձնակազմի ներգրավում, որի մասին ես առանձին անդրադարձ կկատարեմ, այսինքն միավոր, որը մինչ այս չի եղել որպես տեխնիկական օժանդակության անձնակազմ։ Նոր վարչության այս ստորաբաժանման մեջ են մտնում նաև խմբակցությունների փորձագետների հաստիկները, ինչպես նաև այն մասնագետները, ում լիազորությունները վերապահված չեն ստորաբաժանման մեջ գտնվող մյուս բաժիններին։ Եվ վերջինը, ուրեմն այս պահին աշխատակազմի քարտուղարության մեջ ներառված արձանագրային բաժինը հանվում է ներկայիս քարտուղարության կառուցվածքից եւ ստեղծվում է արձանագրային եւ արխիվային գործի բաժին անվանումով նոր կառուցվածքային ստորաբաժանում առանց հաստիկների թվականակի փոփոխության, եւ այդ ստորաբաժանումը անմիջականորեն ենթարկվում է աշխատակազմի քարտուղարին։ Եվ դա ունի հետևյալ նպատակը՝ Երևան քաղաքում տեղական ինքնակառավարման մասին օրենքով քաղաքապետի որոշումների կարգադրությունների կատարումը պատշաճ ապահովելուն, աշխատակազմի քարտուղարին վերապահված լիազորություններն արդյունավետ իրականացնելուն, ինչպես նաև վերջինը հատկապես վերջի ընթացքում կարևորվել է արխիվային նյութերից օգտվելու քաղաքացիների եւ պետական այլ գերատեսչությունների կողմից աճող պահանջներին արդյունավետ արձագանքելուն։
Այսպիսով ամփոփելով կարող ենք նշել, որ ստորաբաժանման վերակազմակերպման արդյունքում նախկին 110 հաստիկային միավորներն ընդամենը ավելանում են 2 հաստիկային միավորով։ Դա տեղի է ունենում այն բանի արդյունքում, որ ոչ միայն օպտիմալ կերպով եղած ռեսուրսները վերաբաշխվում են նոր կառուցվածքում և միավորներում, չնայած աշխատանքի հաջող ծավալներին, այլ նաև հիմնավորված և հավասարակշռված ձևով են կրճատվում և ավելացվում առանձին հաստիկները։ Հիմա անդրադառնանք երկրորդ մասին, որը վերաբերում է անձնակազմի կառավարման բաժնի վերակառուցմանը։ Նախագծով առաջարկվում է աշխատակազմի անձնակազմի կառավարման բաժինը վերակազմակերպել մարդկային ռեսուրսների կառավարման վարչության։ Մեր քննարկումների ժամանակ ես մի քանի անգամ նշել եմ, որ անգամ անձեն աչքով պարզ է, որ պարոն Համբարյան, հազար ներողություն եմ խնդրում, 10 րոպեր տրամադրված, արդեն սպառվել է 10 րոպե։ Շատ լավ, ես 2 րոպեմ առավել եմ ամփոփեք, այնուհետև եթե հարցեր լինեն կպատասխանեք, շնորհակալություն։ Եվ այս պահի կառուցվածքը և թվականակը տվյալ ստորաբաժանման բացարձակապես չի համապատասխանում այն գործառույթների արդյունավետ իրականացմանը, որը մենք ունենք քաղաքապետարանում, հաշվի առնելով մեր 2000-ից ավել հաստիկները և քաղաքապետարանի ենթակայության տակ գտնվող հոակների, պոակների և ՓԲ-ների առնվազն ղեկավար կազմի հետ տարվող կադրային աշխատանքները տվյալ ստորաբաժանման կողմից։ Հետևաբար, տվյալ ստորաբաժանումը բաժնից վարչություն սարքելուն զուգահեռ առաջարկվում է 3 միավորների ստեղծում տվյալ վարչության կազմում, որոնք են մրցույթների և ատեստավորման կազմակերպման անվանումով բաժինը, կադրային գործի վարման բաժինը և մարդկային ռեսուրսների կառավարման համակարգերի մշակման և ներդրման բաժինը։ Հիմնավորման մեջ մանրամասն խոսվել է այս անհրաժեշտության մասին և նաև մենք ունեցել ենք բազմաթիվ բովանդակային քննարկումներ, հետևաբար չչարաշահելով ժամանակի ռեսուրսը, թերևս սրանով ես եզրափակվեմ, պարոն քաղաքապետ, և հարցերին դեպքում կանդրադառնամ։ Շնորհակալություն։ Շատ շնորհակալ եմ, պարոն Համբարյան, խնդրեմ գրանցվեք հարցերի համար, հարգելի ներկայացուցիչներ։